Բարև ձեզ, սիրելի բարեկամներ, ամանորի հրաշքները շարունակվում են, և գիտեք, որ այսօր Երևանի ժամանակով ժամը 3:10 անցկես, ավելի ճիշտ 22:33 րոպե ուղիղ, տեղի կունենա այս տարվա առաջին մուգական նորալուսինը, սիրելի բարեկամներ. Եվ այդ կապակցությամբ իհարկե արժե, որ դուք այսպես ստեղծեք ձեր գալիք տարվա հետ կապված այդ ծրագրերը, նպատակներ դնեք, ցանկությունների ցուցակներ գրեք, սա շատ կարևոր է, որովհետև հենց այդ նորալուսին այսպես ասած միացնում է այդ կոճակը, սեղմում այդ նոր տարվա սկիզբն է ազդարարում ըստ էության, որովհետև դե փաստորեն տարին սկսվեց, այսինքն օրացույցային տարին, սիրելի բարեկամներ, սկսվեց արդեն մարող լուսնի վրա, և իհարկե կային որոշակի խնդիրներ այդ օրերի հետ կապված, սակայն այսօր հենց հունվարի 2-ին սիմվոլիկ այսօրը տարվա փաստորեն առաջին նորալուսինն է տեղի ունենալու, և դա գերհզոր մոգական նորալուսին է, որը կարող է կատարել ձեր բոլոր երազանքներն ու ցանկությունները. Գիտեք, որ նորալուսին այն ժամանակն է, սիրելի բարեկամներ, երբ մենք աշխատում ենք դեպի մեզ ներգրավել այն բոլոր երևույթները, որոնք մենք ցանկանում ենք ավելացնել մեր կյանքում, այսինքն եթե մենք ցանկանում ենք ավելի շատ եկամուտներ ունենալ, ավելի երջանիկ լինել, ավելի առողջ լինել, ավելի այսպես էներգիայով լի լինել, ավելի բարգավաճող լինել, ապա նորալուսինը լավագույն ժամանակն է այս բոլոր երևույթները դեպի մեզ ներգրավելու համար, այսինքն մեր կյանքում շարտացնելու համար. Եվ հատկապես դուք գիտեք, որ քանի որ ձմեռ է, սիրելի բարեկամներ, հզոր է նաև տարերքներից ջուրը. Ջուրը հատուկ զորություն է ստանում այս օրերին, և այդ պատճառով հատկապես ցանկալի է կատարել այն բոլոր արարողությունները, ռիտուալները և ծիսակարգերը, որոնք այս կամ այն կերպով առնչվում են նաև ջրի հետ. Այդ պատճառով ես այսօր այս տեսանյութում կցանկանամ ներկայացնել հենց այդպիսի հնարքներ, որոնց այսպես գլխավոր դերակատարությունը մասնակցությունը ջրին է պատկանում։ Մինչև նորալուսինը, այսինքն մինչև նորալուսինի մեկ նարկը, Երևանի ժամանակով կրկնեմ, սիրելի բարեկամներ, նորալուսինը մեզ մոտ սկսվում է 3:00-ին 22:33 րոպե, եթե դուք այլ երկրում եք բնակվում, որը տարբերվում է ժամային տեսանկյունից, ապա պետք է հաշվարկեք, իմանաք կոնկրետ ձեր քաղաքի համար, ձեր երկրի համար, թե որ ժամին է տեղ ունենում նորալուսինը, իսկ մինչ նորալուսնի մեկնարկը, սիրելի բարեկամներ, դուք վերցնում եք և լցնում եք ջուր բաժակի մեջ, այսերակ ծորակի ջուր, և այդ ջուրը պետք է դնել ձեր անկողնու կողքին, մինչև որ այդ ժամը գա, նորալուսնի ժամը գա, իսկ այդ ժամը ասացին կրկին կրկնեմ ժամը 10:33 րոպե, ահա եկավ այս նորալուսնի պահը, և դուք պետք է ջրի վրա կարդակ մեկ անգամ հետևյալ հմայախոսությունը, նորալուսին այսօր կլինի, և հաջողություն այսպես մոտեցնում եք ջուրը ձեր շուրթերին և կարդում եք, նորալուսին այսօր կլինի, և հաջողությունն իմ դուրը կթակի, հին լուսինը բոլոր չարիքները կտանի, իսկ նորը ինձ երջանկություն կբերի, թող այդպես է լինի, ահա մեկ անգամ կարդում եք այս խոսքերը ջրի վրա, և այնուհետև այս ջրով դուք պետք է լվացվեք, սիրելի բարեկամներ, և համոզված եղեք, որ անցած բոլոր այդ դժվարությունները, դժբախտությունները, խնդիրները այս ձեզով դու կհաղթահարեք, և կանցնի այդ բոլոր ծանրությունը, անցած տարվա բոլոր խնդիրները կմնան անցյալում։ Լվացվելուց հետո, սիրելի բարեկամներ, չի կարելի սրբվել, և այդ ջուրը ձեր երեսի վրա անմիջապես պետք է
Հենց այդպես էլ չորանա, սրբվել չի կարելի։ Սա մեկ, և երկրորդը, եթե դուք ցանկանում եք նորալուսնին, գիտեք, որ մենք ներգրավում ենք նաև ֆինանսական հաջողությունը, և դա ամենահզոր ծեսերն են, հենց ֆինանսական հաջողության հետ կապված նորալուսնի այդ ծեսերը։ Կրկին մեզ պետք է մի բաժակ ջուր և 3 մետաղադրամ ցանկացած արժողության։ Մետաղադրամները, սիրելի բարեկամներ, գցում ենք ջրի մեջ, այսպես, և այնուհետև 1 գիշեր այս բաժակը մետաղադրամներով և ջրով պետք է մնա ձեր պատուհանագոքին, այսինքն հենց այս գիշերն է պետք դա կատարել, դեպ սա նորալուսնի գիշերն է, այս 2-ից 3-ի գիշերը, այս գիշեր դուք դնում եք կոպեկներով բաժակը ձեր պատուհանագոքին և 3 անգամ կրկնում հետևյալ խոսքերը, այս ջրի վրա 3 անգամ պետք է կրկնել հետևյալ խոսքերը. Ինչպես լուսինը հին էր և նիհար, իսկ դարձավ չաղ և ուժեղ, այնպես էլ ինձ մոտ, ասեք ձեր անունը, այժմ առատությունը և բարեկեցություն, երջանկություն, փող առողջություն, ամեն ինչ լի է ինձ մոտ, ամեն, ամեն բան լի է ինձ մոտ։ Մի խոսքով, սա հիմնական այս առողության իմաստը, դա ներգրավել ձեր կյանք, հաջողություն, ֆինանսական բարգավաճում, բարեկեցություն, առողջություն, մի խոսքով այն ամենը, ինչ որ դուք ցանկանում եք ներգրավել դրական իմաստով, բայց հատկապես իհարկե այս առողությունը ավելի շատ նյութական բարեկեցության համար է։ Մի խոսքով 1 գիշեր այս բաժակը կոպեկներով, մետաղադրամներով պետք է մնա ձեր պատուհանագոքին։ Հաջորդ օրը, սիրելի բարեկամներ, առավոտյան դուք պետք է այս ջրով ցայեք, այսպես շփեք ձեր ձեռքերը, այսպես շփում եք ձեռքերը, իսկ այդ 3 մետաղադրամները պետք է դուք կրեք ձեր դրամապանակում և չծախսեք դրանք, 1 ամսվա ընթացքում գոնե պետք է կրեք, որ նրանք դառնան ֆինանսական մագնիս, որպեսզի նրանք դեպի ձեզ ձգեն ձեր ցանկացած բարեկեցությունը։ Ահա այսքանը, նաև հիշեցնեմ, որ արդեն որերորդ անգամ հիշեցնեմ, որ այսօր, դեկտեմ հունվարի 2-ին, Երևանի ժամանակով ժամը 10:33 րոպե, տեղեկ ունենա նորալուսինը, այս տարվա առաջին գերհզոր մոգական նորալուսինը, և իհարկե այդ նորալուսնի էներգետիկան ցանկալի օգտագործել մեր կյանք դրական փոփոխություններ ներգրավելու համար։ Եվ այդ ժամին նաև դուք կարող եք գրել ձեր ցանկությունների, ձեր երազանքների այդ ցուցակը, նպատակադրումներ անել, այսինքն հասկանալ, կենտրոնանալ, հասկանալ ձեր նպատակները, ինչ նպատակներ ունեք այս տարի, ինչ եք ցանկանում իրականացնել, իրագործել, և մեծ է հավանականությունը, որ իրոք այդ բոլոր ցանկություններն ու երազանքները, սիրելի բարեկամներ, իրագործվեն անպայման։ Դե նորալուսնի ուժը դուք արդեն գիտեք, դուք տեղյակ եք, ինչքան հզոր է մեր գիշերային լուսատուն, գիտեք, որ շատ հզոր էներգետիկա է բերում մեր կյանք լուսին առհասարակ։ Այսքանը, սիրելիներս, անպայման փորձեք այս պարս էլեմենտար ծեսերն ու արարողակարգերը ջրի օգնությամբ և կհամոզվեք, որ իսկապես ձեր կյանքը կներթափանցի ամենալավն ու բարին և դրականը։ Կհանդիպեք։